My Art Production-ը եւ Հայաստանի ազգային պրոֆեսիոնալ կամեք ֆեդերացիան ներկայացնում են։ Իհարկե հնարավոր է, քանի որ յուրաքանչյուր մարզիկը մենք նախ մոտիկացում ենք ցույց տալիս անհատապես, որից հետո յուրաքանչյուր մարզիկի մոտիկացում ենք ցույց տալիս մանկավարժորեն եւ ամենակարևորը շատ մեծ ուշադրություն ենք դարձնում նրա ուսման պրոցեսի վրա։ Բացի ուսումից նաեւ կազմակերպում ենք այլ միջոցառումներ, ինտելեկտուալ խաղեր նաեւ, որը որ էլ ավելի զարգացնում է մեր երեխաների տրամաբանությունը։ Կազմակերպում ենք սպորտլանդիաներ, խաղային միջոցառումներ, բացօթյա մարզումներ, ինչպես նաև ուսումնամարզական հավաքներ, որին մեր երեխաները մեծ սիրով մասնակցում են։ Մենք համագործակցում ենք Հայաստանում եւ Հայաստանից դուրս տարբեր ֆեդերացիաների հետ։ Մասնակցում ենք նրանց մրցաշարերին եւ նրանց էլ հավիրում ենք մեր մրցաշարերին։ Որքան ժամանակ է որ զբաղվում եք այս մարզաձևով։ Այս մարզաձևով զբաղվում ենք շուրջ 4 տարի։ Կա արդյոք տարիքային սահմանափակում։ Մեր մոտ մարզումները սկսվում են 4 տարեկանից եւ բարձր։ Այն մարդիկ, ովքեր ցանկանան զբաղվել կամեք մարզաձևով, կարող են դիմել Հայաստանի ազգային պրոֆեսիոնալ կամեք ֆեդերացիա։ Ես նշեմ, որ ընդունելությունը մեզ մոտ ամեն օր է, կարող են զանգարել եւ այցելել գրանցվելու համար։